Երևանից, որը ընձափողություններ հանդիսավոր մթնոլորտ հաղթական դրամադրություն, մեկնարկում է Բարգավաճ Հայաստան կուսակցության նախընտրական քարոզարշավը, արդար գործով ու ազնիվ նպատակով ԲՀԿ-ն պայքարի մեջ է փոփոխություններ կատարելու եւ դրանք քաղաքամայր Երևանից սկսելու համար։ Փողջունելով ներկաներին ավականու համամասնական ցուցակը գլխավորող Վարդան Օսկանյանը շեշտում է, որ մայիսի 5-ին կայանալիք ընտրություններին գնալու են հաղթելու վճռականությամբ։ Թեկնածուին հատկապես մտահոգում է մեր երկրում քաղաքական մենաշնորի առկայությունը։ Մի գուսակցություն, ավասիկ որ դարին է, որ փոքրացակ մեծամասնություն ունի բոլոր ոլորտներում, քաղաքականից մինչև գենսաղային։ Մի անձնյա, մի գուսակցության որոշում են ամեն ինչ։ Այս միահեծան գուսակցականությունը մեր ժողովրդի, մեր պետության պատուհանն է դարձել։ Բարգավաճ Հայաստան գուսակցությունը այսօր իսկապես հանդիսանում է անգերձ եւ ազնիվ այլընտրակ իշխող գուսակցությանը։ Մենք փորձելու ենք սկսել Երևանից, որովհետեւ որևէ մեկը մեր հասարակության մեջ իրավունք չի ունենալու մեզ ասի, որ դուք չփորձեցիք։ Մենք առաջարկում ենք մեր ծառայությունները, մենք առաջարկում ենք մեր մասնագիտական հմտությունները Երևանին, մենք ասում ենք, մենք կարող ենք։ Մենք կարողի համար մեզ պետք է նաև մեր քաղաքացու աջակցությունը։ ԲՀԿ-ն քաղաքացիների հետ հանդիպման է գնալու բաց ճակատով, ընդգծում է ազգային ժողովի ԲՀԿ խմբակցության քարտուղար Նաիրա Զոհրաբյանը։ Վաղվանից մեր բոլոր քարոզիչները, մենք բոլորս ձեզ հետ միասին կլինենք Երևանի բոլոր փողոցներում եւ բոլոր բակերում։ Այլ կուսակցությունների նման մենք մունետիկներ չենք ուղարկելու այդ բակեր, ասելով, որ նախապատրաստեք ժողովրդի, որպիսի այս կամ այն պատգամավորը, այս կամ այն պաշտոնյան կամ այս կամ այն ներկայացուցիչը չգա, ժողովուրդը ագրեսիվ վարք չդրսևորի։ Ուրեմն աշխատեիք այնպես, այնպիսի հանրային վստահություն ունենայիք, որ ազատ, բաց շակատով կարողանայիք գնալ հանդիպելու ժողովրդին եւ չվախենայիք, որ կթքեին ձեր երեսին, ինչպես անում են հիմա։ Իրական գելափը ոչ այն կոոպերատիվ, որի անցկացրած հարցումներով բնակչության 90%-ը իշխանությունների անունը լսելուց երանուց անգիրքն է ընկնում։ Իրական գելափի անցկացրած հարցումներով դա ողբերգություն է այդ թիվը։ Հայաստանի Հանրապետության 1 միլիոն քաղաքացի, դուք պատկերացրեք դա ինչ թիվ է, պատրաստ է լքել իր հայրենիքը։ Եթե համեմատում ենք մեր հարևան երկրների հետ, այնտեղ 3 անգամ պակաս է պատրաստ լքել հայրենիքը։ Մենք մեր ներսում թշնամիներ չունենք, մենք չենք ասում Երևանը բրոնյա ենք արել, մենք չենք ասում այլ քաղաքական ուժերի նման, մենք չենք զիջելու Երևանը, կարծես թե իրենք պայքարում են թշնամիների դեմ, Ստալինգրադն է կամ Կուրսկն է, որ իրենք պիտի կրծքով պաշտպանեն իրավունքը։ Բյուրոկրատական քաշքշուկներից մինչև բնակարանի խնդիր ու հաշմանդամ անձանց իրավունքներ, ԲՀԿ խմբակցության պատգամավոր Էլինար Վարդանյանի դիտարկմամբ, սրանք խնդիրներ են, որոնք հրատապ լուծում են պահանջում։ Քաղաքացին, երբ դիմում է իր իրավունքների պաշտպանության համար, հանդիպում է անհարկի խոչընդոտների, հանդիպում է անհարգալից վերաբերմունքի, և դա է պատճառը, որ քաղաքացին ամեն կերպ խուսափում է իր հարցերը լուծել պետական մարմինների միջոցով։ Այսօր քաղաքացին վախենում է պետական կառույցներից, այսօր քաղաքացին խուսափում է շփվել պետական մարմինների հետ։ Մենք պայքարի մեջ ենք ոչ թե անձնական շահի, այլ ժողովրդին ծառայելու համար, ողջունելով ներկաներին, նշում է Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահ Գագիկ Ծառուկյանը։ Երևանցին պետք է ապրի բարեկեցիկ ու զարգացած քաղաքում։ Այսօր մենք գնում ենք ավականի ընտրության, մեր թիմով, մեր կազմով, մեր կուսակցությանով, մենք գնում ենք հաղթելու համար, մենք պատրաստական ենք այդ ծառայությունը վերցնելու թիմովի և թիմով էլ պատասխան տալ։ Բարգավաճ Հայաստան կուսակցության ոչ մի պաշտոնյա երբեք ու երբեք կաշառ չի վերցնում, ծանոթով չի նշանակվում և ոչ մի քաղաքացու դիմում անպատասխան չի մնալու, ոչ մի քաղաքացի վիրավորված չի լինելու։ Պաշտոնը ժողովրդի կողմից, ընտրյալի կողմից, դա վայելք չի, ինչ ճիշտ հասկացեք, դա չարչարանք է, պատասխանատվություն է։ Պաշտոնյաները փորձում են մարդկանց վախեցնել, նեղացնել, այդ մարդիկ ամենավախկոտ մարդիկ են, ձեզ ասեմ։ Բարից գույնի իմաստով են վախկոտ մարդիկ, որովհետև նրանք վախենում են պաշտոնից դուրս գալուց հետո զրոյական մարդիկ են դառնալու, նրանց բարև տվող չի լինելու։ Իսկ մենք գնում ենք հաղթելու համար, կազմակերպելու համար, իրոք ծանր է, դա երբեք ու երբեք հաճույք չի, այլ մարդը ոնց որ իր ընտանիքի մասին է մտածում, իր սեփական գործի, նույն է ժողովրդի կողմից հանձված այդ պաշտոնը պետք է մարդը գիշեր-ցերեկ աշխատի։
Մեր երկիրն ու ժողովուրդն այսօր լրջագույն խնդիրների առջև են ընդգծում է Գագիկ Ծառուկյանը ԲՀԿ-ն ունի Երևանի զարգացման իրատեսական ծրագիր ու փորձառու թիմ, որը պատրաստակամ է կարճ ժամանակում լուծելու քաղաքի ու քաղաքացիների առաջնահերթ խնդիրները։ Այսօր իրոք խնդիր ու պրոբլեմը աշխատավարձի հետ, այսօր նայելով որեկան մի բողոքի ակցիա են կատարում, ատամնաբուժները, բժիշկները, ուսուցիչները, վարսավիրները, տաքսիստները, փոքր միջին բիզնեսի տերերը, իրենք պրոբլեմներ ունեն, իրենք խնդիրներ ունեն։ Ամբողջ աշխարհում այդ ոլորտը հանդիսանում է հիմնական երկրի պետության կորիզը, որի հիման վրա կառուցվում է երկիրը։ Միայն հարկավոր է իրենց ուշադրություն դարձնել, հնարավորություն տալ, որ մասնիկ հուսախաբ չլեն, չնեղվեն, ճանապարհը չբռնեն դեպի արտակարգ։ Մարդկանց հնարավորություն տալով դա միայն անում ենք պետության զարգացման համար, պետական շահը մեծացնելու համար։ Եթե մարդը կարողանա ամբողջ թափով աշխատել, իր հնարության սահմանում, քարը քարին դնել, իր ընտանիքը բարեկեցիկ կերպով պահել, ուրեմն և երկիրը կզարգանա, և տնտեսությունը։ Իսկ հիմնական իմ նպատակը պետական շահը, երկրի զարգացումը, հզորացումը և ժողովրդի բարեկեցությունը, որը դա մենք պետք է կարողանանք միասնական իրականացնել։ Բարի երթ մաղթելով թիմակիցներին Գագիկ Ծառուկյանը շեշտում է, որ ԲՀԿ-ն պահպանելու է իր հանդեպ ունեցած վստահությունն ու մշտապես լինելու է երևանցու կողքին։ Սիրելի իմ երևանցիներ, ամբողջ կուսակցությունը ձեր կողքին է։ Ամենակարևորը իմացեք, ինչ որ ասում եմ, ես քիչ ասում եմ, շատ անելու եմ։ Երբեք ու երբեք այդ վստահությունը չեմ կորցնելու, չեմ կորցրել և անձնական շահի մասին չեմ մտածում, այլ համապատասխան այդ վստահությունը հավատքը սրբությամբ պահել եմ, պահպանեմ։ Ձեր բոլորին ցանկանում եմ բարձր տրամադրություն, լավ մասնակցություն և հաղթանակ։Երևանի ապագան մեր բոլորի ձեռքերում է, միասին դեպի հաղթանակ, միասին դեպի բարեկեցիկ ու բարգավաճ մայրաքաղաք։